Պարոն Վարչապետ, բարի գալուստ Թբիլիսի, դա աստված նաև Բաթումիում կլինեք, այն անգամ Սփյուռքի նախարարության անվան ժամանակ նույն խոսեցի, ուզում եմ անդրադառնալ դեպի Սևծով, Ջալախտով, Ուլոյով դեպի Բաթումի. Տարիս տարի խոսում ենք, բայց քարավանը տեղի չի շարժվում, արդյոք հայկական կողմը շահագրգռված է, որ մենք Երևանից Բաթումի հասնենք 5 ժամում, պարոն Վարչապետ, տեսնելով ձեր արդի ընդմոտությունները, ձեր հետաքրքիր ոչ աշխատանքային, ինչպես ձեզ դիմեմ, Արթուր Հովանեսյան, Աջերիայի հայամայքի մամլոքար թողարկ. Պարոն Հովանեսյան, ջան, ամեն. Օրինակ, ես որ պատասխանեմ, շահագրգռված չեմ. Դուք ինձ ուղղային կարողությունների մասին կարծիք կազմեք, ես կազմեմ, բայց նաև կշեշտեմ, որ դու կարող ես. Եթե շահագրգռված ենք, ձեր հաջորդ հարցը, ինչի երեք չես արել, դա է, չէ՞ ենթադրում, ինչի ափալ, թափալ այդ չեք ասում, ճիշտ է Արթուր, տենց եմ հասկանում հարցը, իսկապես, եկեք մեր ջեբի լոբիները հաշվենք, հասկանանք ինչ խնդիր, նրա դեռ հասկանք երկրի արդյունքը, պարզ չի մենք շարժվում, ենք, որպեսի Վրաստան գալացող տուրիստական ոսկը ուղենք դեպի Հայաստան. Եթե տուրիստը գալիս է Աջերա երում և Աջերա ես իմեն Երևան գալը պրոբլեմատիկ է, դա մեր նեղ տեղն է. Քայլ առ քայլ գնա, ձեր տանը բոլոր խնդիրները մեկ օրվա մեջ չեն լուծվում, չէ, դուք ձեր բյուջեն հաշվարկում եք, նախապատվություններ, այսօր ինչ անեք, երեխային ինչ անեք, մյուսը, հիմա մենք մեր կարողություններից ելնելով, մենք փորձում ենք մեր կարողությունները շատացնենք, որպեսի բոլոր մեր հայրենակիցների ըմբոստ և արդարացի ջրաբերմունքի ինչի չկա, լուծենք, փորձում ենք. Դե գոնե 5 ժամում դեռ չենք ասում, գոնե ինքնաթիռ հաստատ լինի, գոնե մի ժամում Երևանից Բաթումի գանք. Տարեց տարի խոսում ենք, տրանսպորտի նախարարությունը ասում է աշխատում է, որոշում է, Արթուր, այո, բիզնես ունեցել եք, հեռու եմ բիզնեսից, դե եթե ինքնաթիռը ծախսափակ չի, մեկը պետք է ինքնաթիռը փողը տա, եթե տոմսը չի գնվում, հասկանում եք, ասում են հենց ինքնաթիռ ունի, տուրիստ կլինի, ինքնաթիռի տերն էլ ասում է, հենց տուրիստը լինի, ինքնաթիռ կլինի, հավի ձվի պատմությունն է, տոմսի արժեք է թանկ, պարոն Վարչապետ, տոմսի արժեք թանկ է, միգուցե դուք ձեր թիմովը նենց անեք, որ գործնական շահավետ լինի այդ տրիչները, դուք ժամանեք այդ ինքնաթիրով, օրինակ ծառայեք, և տեսնեք, ես գիտեք, պատրաստ եմ, եթե իմ օրինակով այդ բիզնեսը կծաղկի, բոլոր հնարավոր տեղերը օրինակ ծառայեմ, Արթուր ջան, թվաբանություն արեք, հաշվարկ արեք, դա այդքան բարդ չի, տրանսպորտի կապի նախարարը այսպես նստած է, ես խնդրեմ, որ ինքը հաշվարկի և ձեզ նաև պատասխանի, որն է նեղ տեղը, ինչի Բաթումի Երևան ինքնաթիռ չկա, լավ? Այս ամրանը ձեզ սպասում ենք Բաթումիում։ Շատ լավ, շատ լավ, Բաթում չի գելի, ծախուլ չի։